Կարկուտը ծածտեղն է ծեծում կամ դիտեր թույլ տեղը։ 88-ի երկրաշարժից խրխտվեցին Սոխումի 4-ի հիմքերը։ Շենքը թեքվեց, ճաքերն ու փլվածքները, սակայն շենքին հասցված միակ վնասը չէին։ Արտեզյան ջրերի կամ հին ջրատարի վրա կառուցված 9 հարկանի շինության նկուղը մինչ օրս էլ կիսով չափ կեղտաջրով է լցված։ Բնակիչները հիշում են դեռ հիմքերի աշխատանքների ժամանակ էլ կառուցողները գիտեին խնդրի մասին։ Նամետը որ լցնում էի, մեքենայով էլի ես գնում գալիս էի։ Ամեն առավոտ 2-3 հատ ասոս էր դրած վերևը։ Շլանգը գցում էր մեջը, այդ ջուրը կաչատ էին անում, թազա բիտոնը լցնում։ Ամենուր, մինչև շենքի սարքելը, բասանի ջուրը եղի։ Ես 40 տարի ասենց է, հովը հաշվի առնա։ Մի անգամ եկան բնակ բաժնից մի շապատ կաչատ արին ջուրը, մի օր կաչատ էին անում, մեկ ջուրը ավելի շատ էր լցվում։ Արտեզյան ջրեր են, թե ինչ-որ խողով ակապայթած։ Դու ամեն ինչ, ժերնովը, եկան 4 կոմը քանդեցին, այնտեղ նես քանդեցին, որ տրակտոր ընկավ մեջնել, 4-5 մետր խորության քանդեցին, տրակտորն էլ ընկավ, կռան բերի, որ կռանով հանեցին տրակտորը։ Վերջը ջուրը որտեղից է գալիս։ Չկարեցին կտնել, որտեղն է գալիս։ Խոնավությունն այսպես տարիներ շարունակ Սուխումի 4-ի պատերից բարձրանում է վեր, իսկ տանիքից տեղումները առաջին հարկի առաստաղից շենքի կոյուղին են դուրս հոսում։ Վթարայնության 4-րդ կարգ ունեցող այս շենքի վթարված կոյուղատարերն ու ջրատարերը մինչ օրս էլ հնարավոր չի լինում վերականգնել։ Անգամ նորոգումից հետո եղանակի ցրտելու հետ դրանք սառչում են։ Պատմությունը կրկնվում է։ Բնակիչները բողոքում են անձրևից տեղումներից, որովհետև անձրև որ գալիս է իրանց տուն լցվում։ Այս տակի ապրողներն էլ այս հոտից, այս վիճակից։ Սա սենց նկարի ոչ մի պատուհան չկա։ Մի թեթև մինուս եղավ, մի անգամից սաղի ջրերը սառումա մեկի կանալիզացիան, կոյուղին սառումա, մարդիկ արդեն բալկոնի չպրտում են իրանց եղած շեղածը։ Ինչքան ուզում ես արա, կանալիզացիայի տրուբեքը փոխում ենք, էլի սառումա, կապը մենք տաքացնում ենք, էլի սառումա։ Հիմա մտնես մի 5 րոպե կային ես շենքի մեջ, կարող ես թուք հաղթնես։ Այս շենքը մեր եկան, պոտենցիալ հիվանդներ են ելնելու, պոտենցիալ հիվանդներ։ Հակասանիտարական վիճակ է, թող գան օդը, դեք ուզես շենքի օդը պրոբ վերցնեն, տանես դուգման։ Շենքում 15-ից պակաս բնակարան է զբաղեցված, 9-ից 8-րդ հարկերում ամայություն է, առաջին հարկում ևս։ Երկաթ բետոնի հանգույցները պոկված են, շենքը իջնում է ցած, քանդվում են անգամ աստիճանները։ Շենքի աղբատարերը ևս վատ վիճակում են, ամիսներ կամ տարիներ շարունակ չմաքրվելուց հետո ուղին խցանվել է։ Նույն վիճակում են նաև հարակից շենքերին սպասարկող աղբատարերը, դրանք այնքան ուշ են մաքրվում, որ աղբը քամին հասցնում է ցրել բակերով, սակայն մաքրելու դեպքում էլի վերջո դատարկում են միայն աղբարկղերը։ Տրուբեքինը չի իջնում, լրվում է, ասեմ դե ներ բացալի, ասեմ թող ամեն արգը 1000 դրամ տա, բացալի, իրանց մեխից է, որ վախտավախտին կան տաներ, խոտեն չի եղնի։ Սուխումի 4-ում ապրելն անհնարին է, քանի որ կենցաղային ծայրահեղ ծանր պայմաններում գոյատևելը կրակի հետ խաղալու պես մի բան է։ Հերմինե Յավրյան, Արայն Ավագյան, մոլորակ։